ծառայությունը իր համար աշխատանք չէր։ Ծառայությունը իր ապրելակերպներ, իր կենսակերպներ։ Այսպես է ներկայացնում Լիլիթ Հովանիսյանն ամուսնուն փոխգնդապետ Հովանես Գզողյանին։ Հովանեսը շուրջ 20 տարի ծառայել է հայկական բանակում։ Առաջին ռազմական հմտությունները ձեռք է բերել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրետանու ֆակուլտետում, իսկ մարտական ուղին սկսել Արցախի պաշտպանության բանակում։ 9 տարի ծառայել է ջրականում։ Մենք գիտենք ինչպիսի ծառայություն այնտեղ եղել, առանձնահատկությունները իհարկե հաշվի առնելով, եւ չի տրտընջացել։ Վերապահորեն ինքը իրան նվիրաբերել է մեր հայրենիքի պաշտպանությանը։ Փոխգնդապետին երբևէ բնորոշ չէր տրտընջալը կամ ծառայության դժվարություններից բողոքելը, նշում են գործընկերները։ Նա անմնացորդ էր նվիրվել իր մասնագիտությանն ու հայրենիքի պաշտպանի առաքելությանը։ Շուտ էր ներկայանում ծառայության բոլորից, նույնիսկ երբեմն ինձանից, եւ ուշ էր վերադառնում իր անձնական օջախը։ Շատ յուրահատուկ բնավորությունն է, շատ ազնիվ էր, եւ կոլեկտիվ ստեղծելու միակ ջատագողներից էր ինքը։ Սա իր առանձնահատուկ բնավորությունն է։ Իսկ որպես սպայի հրամանատարի ռազմական արվեստին ինքը տիրապետում էր իր մասնագիտությանը, ու ինքը անձնապես էր կազմակերպում իրականացնում բոլոր միջոցառումները։ Փոխգնդապետ Գզողյանը հայտնի էր իր աշխատասիրությամբ, ենթակա անձնակազմի նկատմամբ անսահման հոգատարությամբ։ Ինքը օգնել չուներ, այսպես ասած։ Ինքը ինչ մտածում էր մարտական խնդրի կատարման, իր համար առաջնահերթություն դա մարտական խնդրի կատարումն է, անձնակազմի ուսուցումն է։ Մարտական խնդիրները սպան գերազանց կատարում է բոլոր այն զորամասերում, ուր գործուղվում էր՝ Տավուշ, Գեղարքունիք, Կոտայք, հետո նորից Գեղարքունիք։ Այս ընթացքում մասնակցում է նաև ապրիլյան քառորիա պատերազմին, իսկ 2017-ին մեկնում Ոսման Ռուսաստան։ Խառնվածքով հանգիստ բնավորությամբ, հավասարակշռված, խորը դատող, երբեք չշտապող։ Այսպես է բնութագրում գնդապետ Ղարագյոզյանը փոխգնդապետ Գզողյանին, նրանք միասին 2 տարի ուսանել են հրետանային ռազմական ակադեմիայում։ 2 տարին ոչ միայն մեր խմբի ավակն է եղել, այլ նաև ավակությունը կատարել ուսուցանվող կուրսանտներին, բոլոր խնդիրներով խորամուխ ա եղել, բոլոր խնդիրներով աջակցել ա թե կուրսանտներին, թե սպաներին։ Մագիստրական աշխատությունը պաշտպանել ա Միխայլովսկու հիմնական հոսքի հետ, որտեղ արժանացել ա բարձր գնահատականի հիացմունքի, և իր աշխատությունը փոխանցվել ա հաջորդ տարի որպես դոկտորական աշխատանք։ Ակադեմիան ոսկե մեդալով ավարտելուց հետո Հովանեսը վերադառնում է հայրենիք և իր ձեռք բերած գիտելիքներով ու հմտություններով։Ինքը միշտ էլ պատրաստ էր եւ ինքը դրա մասին մտածում էր, որ ինքը իր ունակությունները, իր կարողությունները, ամուր զինվորական իր այդ գիտելիքները ինքը պետք է մի օր անպայման կիրառի ռազմիդաշտում։ Մինչ ռազմաճակատ մեկնելը փոխգնդապետ Գզողյանը տուն է շտապում ընտանիքին հրաժեշտ տալու։ Ասեցի՝ ուր ա գնում զորքդ, ասեց Արցախ։ Ասեցի՝ բա դու, ասեց՝ դե որտեղ զորքս, ընտեղ եմ ես։ Ասցի բա մենք
Ասաց դուք ապահով վայրում եք իմ երեխեքն են մահվան բերան գնում։ Համուսնական մատանին հանեց մատից, ավտոյի մեքենայի բալանիները։ Մեկ էլ իր աշխատավարձի քարտուղար փաստաթղթերի հետ էր ու դուրս եկավ, ասում եմ, դրա համար է իր տուն եկել։ Ասում եմ, չէ եկել էի, որ ասեի, ես անպայման հետ եմ գալու։ Սակայն փոխգնդապետ Գզողյանն այդպես էլ չվերադարձավ։ Հոկտեմբերի 2-ին Մատաղիսում հմուտ զինվորականն իր անձնակազմով շրջափակման մեջ է ընկնում, թեժ մարտի բռնվում թշնամու հետ և մարտնչում, մինչև վերջին շունչն ու ընկնում իսկական հերոսի մահով։ Փոխգնդապետ Գզողյանն իր անբասիր ծառայության համար բազմիցս է արժանացել մեդալների ու պատվոգրերի, իսկ հետ մահու պարգևատրվել երկրորդ աստիճանի մարտական խաչ շքանշանով։ Չկա մի օր իր զոհվելուց հետո մենք ամեն օր վարչությունում իր անունը շեշտում ենք, հիշում ենք։ Պարտադիր պայման է դարել դա մեզ համար, որովհետև ինքը պարտավորեցնող էր, որովհետև մենք իսկապես իր նկատմամբ ունենք պարտք իր և իր ընտանիքի։ Շատ մեծ հպարտություն եմ զգում, որ իր կինն եմ եղել, իր սերունդների շարունակողն եմ եղել։ Ես հույսով եմ, որ իր երեխաները ևս կժառանգեն իր բնավորության ուժեղ գծերը։ Լավագույն ընկեր, լավագույն ամուսին, լավագույն հայր։ Լիան ու Լևոնն են փոխգնդապետի զավակները։ Լևոնը հորզողվելուց հետո միայն զինվորականի խաղալիքներով է խաղում, իսկ երբ հարցնում ես ինչ ես դառնալու, պատասխանում է. Փոխգնդապետի կինը համոզված է, ամուսնու և նրա նման հազարավոր հերոսների անձնվեր հայրենասիրությունն ու բանակին անմնացոր նվիրվածությունը եկող սերունդներն անպայման շարունակելու են և նոր հաղթանակներ բերելու հայոց աշխարհին։ Ես հույսով եմ, որ իմ որդին ծառայելու է այն բանակում, որ իր պապան երազում էր։ Զարուհի Ռշտունի, Սիփան Գյուլումյան, Զինուշ։